Բարևձեզ, հարգելի հայրենակիցներ, դասընթերցում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Օգոստոսի 26-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 28-րդ նիստը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը հանդես եկավ բացման խոսքով։ Տիկին նախագահ և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը անդրադարձան սեպտեմբերի 8-ին կայանալիք համառային համասարանի հետ կապված միջոցառմանը։ Նրանք նաև քննարկեցին Անահիտ Դիցուն նվիրված գիտաժողովի կազմակերպման հետ կապված հարցերը։ Նիստին ներկա էր նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Տիկին Հարությունյանը մանրամասը ներկայացրեց կազմակերպչական այն աշխատանքները, որոնք կապված են միջոցառումների և գիտաժողովի հետ։ Նիստի ավարտին պարոն Արմենակ Աբրահամյանը ներկայացրեց Անահիտ Դիցուն նվիրված գիտաժողովի օրակարգը, որի մասին կտեղեկացնենք մենք մեր հետագա հանդիպումների ընթացքում։ Նաև նշեմ, որ լույս է տեսել Western Armenia շաբաթաթերթի նոր 42-րդ համարը, որի շապիկին պատկերված է Արևմտյան Հայաստանի զավակ Արշիլ Գորկին։ Այս համարում ներկայացված են մի շարք կարևոր թեմաներ, որոնք առնչվում են հայոց պատմությանն ու մշակութային ժառանգությանը։ Այս համարում դուք կարող եք նաև ծանոթանալ ցուցահանդես նվիրված հայկական ժառանգությանը, արձանագրություններ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 6-րդ համառային համասարանի վերաբերյալ, նաև կարող եք ծանոթանալ Հնդկաստանի անդրադարձին, որը վերաբերում է Արցախի հայկական պատմամշակութային ժառանգությանը սպասարկող վտանգներին։ Այս համարում նաև տեղ է գտել կոմիտասականի պարտիտուրան ու կլավիերը։ Հարգելի հայրենակիցներ, 2024 թվականի սեպտեմբերի 21-ին Արևելյան Հայաստանի պատմության թանգարանում կբացվի «Մայր Աստվածածություն» Անահիտից Մարիամ խորագրով միջազգային ցուցադրությունը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի դեսպանությունների աջակցությամբ։ Մայր Դիցուհու կերպարը հայկական լեռնաշխարհում ձևավորվել է դեռևս քարի դարից։ Արտահայտել է տոհմի շարունակականությունը, ինչպես նաև համարվել է տիեզերաստեղծ դիցուհիներից մեկը, պտղաբերության և բնության պաշտպան խորհրդանիշը։ Սեպտեմբերի 15-ին Երևանում կայանալիք իմաստության խորհրդանիշ Անահիտին նվիրված գիտաժողովի միջոցով Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը ևս կմիանա այս պատմական և եզակի իրադարձությանը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք։ Կհանդիպենք։